Jeg mi jaz napardi unagan. Auto vas kasi. Hort nian der mer Isus Kristos amen. Hayr mer vor erginus es surp yegitsyan unko. Yegesyar kayutyun ko yegitsin gam ko vorpes erginus severkri. Ez hats mer anaba zor dur mez aisor. Yeto mez es vardis mer vorpes yemek to merots vardabanats. Եմ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգիաս մեզի չարեն, զիկոյ արկայություն և զորություն և բարկակդյանը Սավիդենից, ամեն։ Իմաստություն, որ Իսուս տուր մեզ իմաստություն, ըսվարիս որել և խոսել և գործել Իմաստություն Սողոմոնի 9-րդ գլուխ, ինչ որ նաև անցած շաբթվան նույն հատվածն է, որ պիտի գարթանք, ինչ մեդով պիտի փաստատրեմ ինչու նույն հատվածն է, որում վերնակիրն է իմաստության անհրաժեշտությունը մարդուս համար, որ մարդը գրնա իմանալ Աստծո խորհուրդները, և կամ ով գրնա խելամուտը լա, թե ինչ կգամենա դերը, գոտե մականացուներում մտածումները անհստույք են, իսկ մեր գիտելիքները անհաստատ։ Եղծանելի մարմինը կծանրացնե հոգին, և հողեղեն այս հարգը պասմահոգ կտարցնե միտքը, ուստի մենք հազիվ թե նգադենք երկրային պաները, և չարչարանքներով կկտնենք զայն, իսկ այն ինչ որ կկտնվի երկնքի մեջ, ով գրնակ Երկրայինները ուղեցին իրեն շավիղները, և սորվեցան այն ինչ, որ հաջելի է կեզի, և պրգվեցան ու իմաստության վտ։ Եգեք նաև ասով ողորմությունը խնդրենք, մանամատ այս օրվան համար, որոգ այսօր աղոտ խնդրեցին, որ այս խմպագը, անհրաժեշտություն նաև իրենք ունին, առանց անումներ դալու, սակայն այսօր նաև մենք ունին բարականեր մարդիկ, որոնք իրավես նեղության և թշվարության մեջ են, որոնք կգարոդին Աստծո ողորմության, որոնք կգարոդին նաև Աստծո կութին, և եթեր եր Der Vormia, Amen.
Աստված հարցը մերոց, որ աբավեն ես ենեղելոց, ով հետնավոր հայր, մեր հայրերուն Աստվածը, կեզի գտիմենք և կեզ մեկը խնդրենք, որ օգնականը լաս մեզ մեր յուրականչուրին, մեզ մեր յուրականչուրին, որ այսօր նեղության և դժվարության մեջ են, դարաբանքի ու ցավի մեջ են, անօգնական, մենակ, մեր աղոտ խնդրանքն է, որ քո հայրական սերդ և հոգածությունը ցուցաբերես, և եթերևեք տակավին մենք չենք կրծած հասկանալ այդ բոլորը, մեր աղոտ խնդրանքն է, որ փանաս մեր մտքերը, մեր հոգիները, մեր ամբողջ էությունը, որպեսզի կարենանք և հասկանալ, և ըմբռնել, և ընդունիլ, ու մանավանդ ապրիլ քո ներկայությունդ, քո հայրական սերդ և հոգածությունդ։ Մեր աղոտ խնդրանքն է, հիշես բոլոր անոնք, որոնք նեղության և դժվարության մեջ են, խրգես Սուրբ Հոգիդ, որպեսզի մխիթարես իրենք, զորացնե, քաջալերե, և ի վահանջել արգին նաև բժշկե, իրենց բոլոր ցավերեն և նեղություններեն։ Մանավանդ մեր աղոտ խնդրանքն է, որ յուրականչուրին նաև բարգևես հոգիի փրկությունը։ Հարկ ուտան կեզի, որ այսօր անգամի ևս մեզ մեր յուրականչուրին արիտը դվիր, մեզ այստեղ հրավիրեցիր, որպեսի այսօր ևս բատկամես մեզ մեր յուրականչուրին, կո հայրական բատկամըդ, կո հայրական սերդ և հոգածությունը ծուցապերես։ Հասկնանք ճշմարդությունը և ընպրնենք և ընդունինք այդ ճշմարդությունը, ու մանավանդ երդնային այն իմաստությունը, որով անցյալի բոլոր հավատքի ախոյանները այդ իմաստությամբ է, որ աբահովեցին իրենց բրկությունը։ Հիշի այստեղ ներկաները և յուրականչուրին աղոտքները թող լսելի լանք ու արջևդ, հիշե նաև բոլոր անոնք, որոնք այսօր ներկա չեն այստեղ ֆիզիկապես, և ինչ-որ պիտի պատկամես, ինչ-որ պիտի սորվեցնես, դաստիարակես, նաև մեր աղոտ խնդրանքն է, որ անոնք ևս անմասն չմնան։ Այս մեկ ժաման դևողությամբ մեր աղոտ խնդրանքն է, որ բարբես մեր մտքերեն բոլոր տեսակի մտահոգություն, որպեսզի կարողանանք գետրոնանալ կու խոսկիտ, կու ներգայությանըտ, ստայնը մապահովելու ամար մեր հոգիի սնունդը։ Եմ ենք այստեն ներգաները միտի պարավորենք ամենասուրպ երորդությունը, հայրը որդին և Սուրբ Հոգին, այժմ և միշտ և ավիդյանը սավիդենից, ամեն։ Արի երեկո, մեր այսօրվան սերդողությունը պիտի սկսիմ երկու հատվածներով կահված Պողոս Առաքյալի նամակներեն, առաջինն է, Պողոս Առաքյալ երբ որ գսե նույն բանի մասին խոսիլը, մի գուցե շատերուն համար գրթություն է, շատերուն համար նույնիսկ ցանցրույթ է, բայց գսե ինձ համար ցանցրույթ չէ, ինչու, որովհետև նույն այդ գրթությունը նաև ցեզ կվերահաստատի հավատքի մեջ։ Որ կնմանի այն աշակերտին, երբ որ գրավոր քնություն կներկայացնե, և երբ որ սխալներ կարծանակրե, ուսուցիչը կամ ուսուցչուհին, քանի մի անգամ քրել կուտ այդ աշակերտին։ 5 անգամ, 10 անգամ, 20 անգամ,
որ գնշային նույն բանը քրել, որ գնշային գրտնել, եւ միգուցե աշակերտին համար այդ գրտնությունը ցանցրույթ կրնալա, չէ՞, հաջող մենք որպես աշակերտներ նաեւ ցանցրացած ենք նույն այդ բաները անել են, հաջող նաեւ թշկոհած ենք, ըստ իր համար նորեն, այո, բայց եթե երբեք դու ճիշտ ունեիր, ուսուցիչը ուրիշ չդար քեզի նորեն եւ նորեն եւ նորեն, եւ այնպես ինչպես նաեւ ոս արակյալ եւ նույն բաները գգրտնե եւ գգրտնե, իր նվագակն է, որպեսի հավատացյալները հաստատ մնան իրենց ունեցած այդ հավատքին մեջ։ Եվ եթե ապար կսե, ես երբեք կսե ինձ համար ցանցրուց չէ նույն բանի մասին խոսիլ, եւ կան նույն բանի մասին ասել, գրել, շատերուդ համար միգուցե ցանցրուց լա կսե, բայց ինձ համար ոչ։ Երկրորդ մեկբարական դարձյալ գապած նույն նյութին, նույն միտքին, նույն բանի մասին խոսիլ արդարայությունը, որ գվերապերի խոսքը, որ ոչ թե իր խոսքն է, ոչ հարակալի խոսքերը չէ, որ ինքը պիտի գրտնե։ Աստծո խոսքերն են, որ ինքը պիտի գրտնե։ Աստծո պատկամներն են, որ ինքը անգամ եւս պիտի վերհիշեցնե այդ հավատացյալներուն։ Եվ սակայն որպես նաեւ Աստծո այդ խոսքերը եւ Աստծո այդ պատկամները գարենանք հասկանալ, գսե ոչ հարակյան, նախապայման մգա հասկանալու համար։ Այնպես ինչպես եթե մենք ոչ մեկ դեր ուզենք մենք հաջողել, ոչ մեկ խմբագի մանդամ ուզենք դառնալ, նախապայմաններ կան։ Այդ նախապայմանները պետք է ամփոփացնենք, լրացնենք, որպեսզի նաև գարելի ըլլա անտամակցիլ դվյալ խումբին, խմբագին, կամ ինչ որ է։ Եվ եթե ապար եթե երբեք ուզեք կսե ոս արակալ հասկանալ Աստծո խոսքը, հասկանալ Աստծո պատկանները, նախապայման մը գա։ Եվ այդ նախապայմանը ինչ է գսե։ Աստծո սուրբ հոգին ունենա։ Եթե գսե Աստծո հոգին չունի ձեր մեջ, դժվար է հասկանալ նաև Աստծո գոմե դրված պատկանները, եթե երբեք ամբողջ Աստված շունչ մատյանը մենք կարնենք որպես Աստծո շունչով գրված գիրքեր։ Իսկ եթե երբեք Աստված շունչ մատյանը մենք կարնենք որպես լոգ, բարձավես գիրքը, գիրքերու հավաքածոմը, բարձավես պատմություններու հավաքածոմը, որ մեկ տեղված է եւ տարերու ընթացքին, չգիտես ինչ նաեւ այսպես ասած խմբագրական աշխատանքներ կատարված են, չգիտես այսպես ասած հավելումներ կամ նվազումներ պատահած են, ինչ որալ պատահած են, եթե այս բոլորը գարնենք մեր մարդկային դրամապանությամբ, մեր մարդկային թադողությամբ, այն արդեն իրոք դժվար պիտի լա հասկանալու ասվաշունչ պատկանները։ Ինչպես պիտի սե Պետրոս արակյալ Պողոսի գրած նամակներու վերաբերյալ։ Եվ արակյալը պիտի սե Պետրոս, մեր եղբայրը Պողոս շատ նամակներ գրեց գսե, բայց ընդհանրապես այդ նամակներու մեջ բաժիններ կան գսե, որ անհասկանալի են։ Անհասկանալի են։ Ինչու անհասկանալի են։ Պողոսի ոճը անհասկանալի է։ Պողոսի գրածներն անհասկանալի են։ Կամ Աստծո պատկաններն են, որ անհասկանալի են, մանավանդ անոնց համար։ Մանավանդ անոնց համար, որոնք կմոտենան այդ պատկաններուն, որոնք կուզեն լսել այդ պատկանները, բայց կլսեն ինչպիսի ականջով։ Կլսեն այնպիսի ականջով, որ ծանոթ է որպես հպարտության, ծանոթ է որպես գեղձավորության։ Եմ նույններ վարական սիրելներ, երբեք չաստվինք, որտեղ վերջի վերջո ինչ որ ներկայացուցած է մեզ Աստվածաշունչ Մատյանը, ներկայացուցած է իմ երկու պատմությունը։ Երբեք չգարթանք Աստվածաշունչ Մատյանը որպես երրորդ անձ, Աստվածաշունչ Մատյանը գարթանք որպես առաջին անձ, այնտեղ նշված թերագադարները խորքի մեջ Պետրոս, Պողոս, Հակոբոսը չեն, այնտեղ նշված թերագադարները ես ունենք, ուզենք կամ չուզենք։ Եվ այդ պարասմաշունչ մատյանը մեզի կներկայացնե մարդը ինչպես որ է, ով է մարդ արարածը։ Եվ այդ պարասմաշունչ մատյանը կդառնա որպես հայելի մեզ մեր յուրաքանչյուրը։ Այդ օրը որ ասվեցավ, եթե երբեք պարասմաշունչ մատյանը ես կգարտամ բարձրապես լոգ պատմության կամ պատմական կիրքը, այնա դեն անգեզ ասած, ասեմ ձեզի, ո՞վ է մեկ քաղելիք վամը չունին գանգե։ Մանավանդ երբ որ այս օրերում մենք կփորձենք նաև սերդողության արարքա դարձնել ձննթոց քիրքը։ Պատմությունը, որ անցյալի մարդոց պատմությունն է եղել, Հակոբի պատմությունն է եղել, Իսահակի պատմությունն է եղել, Հակոբ ամուսնացել է Լիայի հետ, Լիան դրվեր է, պետք է Ռաքելը դրվերա, չգիտեմ Լիային հետ եկած իրեն հետ եկած աղախինն է, չգիտեմ Լիային պետք է 6 հատ զավակ ունենա, չգիտեմ Մյուսեն 4 հատ պետք է ունենա, 2 հատ պետք է ունենա, այս բոլորը մեզ ինչ հետա կդրեն։ Այսօրվա մարդուն համար ինչ կհետաքրքրի։ Երբ որ այսօրվա մարդը դակնավի մեջ է, այսօրվա մարդը սնանգության մեջ է, երբ որ այսօրվա մարդը անոթի եւ զարավ է, բայց անոթի եւ զարավ է հոգեվոր իմաստով։
Այսօր դամ ցեզի նյութական հացի եւ ճուրը։ Բայց դակավին անոթի պիտի մնաք։ Այն կանադեմ որ մեր ոգիները չեն լիցքավորված, չեն լեցված Աստծո շնչով։ Եթե փորձենք յուրաքանչյուր ինձին կտող փորձե, դեսնելու համար թե ինչով կփավարարվի մենք մեր առօրյա կյանքի մեջ։ Որևէ չենք կրծած փավարարվիլ, անորոմալ ինչ բան որ ցերկ կծկենք, դակավին չենք կշտացած։ Չենք փավարարված։ Դուն գուզենք, չենք փավարարվիր ավելին գուզենք։ Ինքնաշարժ ունենք, չենք փավարարվիր ավելին գուզենք։ Հակոս ունենք, չենք փավարարվիր ավելին գուզենք։ Բնակ վճաշ ունենք, չենք փավարարվիր ավելին գուզենք։ Այս բոլորը ինչու են, գիտեք։ Որ դակավին չենք կդած այն ինչ որ գփավարարե մեզ։ Եվ ով է որ մեզ գփավարարե, Աստված ինքը միայն։ Որդև այս մարդ արարած գոչվածը, որ ֆիզիկականն է, այս ֆիզիկական մարմինը երբեք ալ պիտի չփավարարվի, մինչև քերեզմանի թուրը ուզենք կամ չուզենք։ Այս է իրականությունը, այս է նաև ճշմարտությունը։ Եթե երբեք չենք ընդունի իրա ճշմարտությունը, կնշանակե, որ մենք գործենք գույրեր ըլլալ, չտեսնելու համար ճշմարտությունը, մենք կփորձենք ծածկել այդ ճշմարտությունը, որուն համար ալ Պիլատոսը եկավ եւ արծուց Հիսուսի։ Ինչ այս ճշմարտություն գոչվածը։ Ո՞ր է այս ճշմարտություն գոչվածը։ Եվ այսօր մենք փնդրդուկի մեջ ենք։ Այդ ճշմարտությունը փնդրելու փնդրդուկի մեջ ենք, եւ այսօր ցավոք սրտի ճշմարտությունը դարձած է հարաբերական։ Ինձ համար մի քուցե ճշմարիտ է, քեզ համար դեռ նա ճշմարիտ չլա։ Ազատ ես։ Փածկա բացարձակ ճշմարտությունը, եւ եթե երբեք այդ բացարձակ ճշմարտությունը ես չեմ գտած, գնշանակե դակավին թադարգ եմ մեջս, գնշանակե դակավին փնդրդուկի մեջ եմ, անոր ամարալ չեմ փավարարված, չեմ փավարարվիր, գգարձեմ թե ինձ համար ուրախություն գոչվածը ինքնաշարժ կնելու մեջն էր, գգարձեմ թե ինձ համար ուրախություն գոչվածը հակուստ դաբուստի մեջ էր, գգարձեմ թե եթե մենք մեծ դուն ունենայինք, փողանակ երկու սենյակի 3 սենյականոց դուն ունենայինք, ավելի ուրախ մի դելայինք, բայց մի դեսնենք ամիս մի հետո, դարի մի հետո նույն դրդմությունը դակավին գդիրե մեր յանքերում մեջ։ Ինչու՞, որովհետև այս մարդ գոչվածը, մարդ արարածը Աստվածուշ Մատյանի բացատրությամբ, եթե եպեք Աստծո շունչով, Աստծո հոգիով, Աստծո պատկերով եւ նմանությամբ ստեղծված է, այդ մարդը միայն փավարարություն կգտնե, երբ որ իր արարիչը կգտնե իր ներսիտին։ Եվ այս բոլորն են իմիջայլոց Աստվածուշ Մատյանը այդ է որ գուկա մեզի բացատրելու։ Աստվածուշ Մատյանին ամբողջ նվադակը սիրելներ մեկ է՝ մեղավոր մարդուն վերաթարցը առ Աստված։ Եթե այս ակնոցով չենք դիդեր մենք, այս ակնոցով չենք կարդալ մենք Աստված շունչ Մատյանը, այնադեն իզուր դերը եւ այս ցեդողությունները եւ մեր ընթերցումները եւ ամեն ամբողջ աշխատանքը, որտեղ վերջ վերջը պիտի ասենք, Հակոբի ցանկ մեզ ինչ, Ռակել ունեցել է զավակ, չէ ունեցած զավակ, այսօր բավականին կան գիներ իգական սերի պատկանողներ, որոնք ամուլ են, ամուլ են, ամուլներա գրդան քալ դակավին, ինչ օգտակարություն ունի Ռակելի պատմությունը ինձ համար։ Բայց երբ որ ես Աստվածուշ Մատյանը կգարտամ, գտիդեմ, գուզեմ անոր մեջ ներտապանցել, ես ինձին կստեսնելով անոր մեջ, այն ադեն է, որ միայն գրնամ ես քաղել այն ճշմարտությունը, որ Աստվածուշ Մատյանը ինձի կփոխանցե։ Ճշմարտությունը, որ խորքի մեջ ինչ է, եթե ոչ գ դաշե գուզե դաշել, գոգել, պատրաստել մարդ արարածը քալիկ ցանկին համար։ Եվ ադոր համար է, որ անցյալները, երբ որ հիշեք, դրվեցավ օրինակ մարդ արարածը գազմավորման վիճակի մեջ է, մարդ արարածը կգազմավորվի, որպեսի գարենա ապրիլ, առաջին հերթին կգազմավորվի մորը արքանդին մեջ, եթե երբեք պետք եղած ծևով 9 ամիսները չգարծավ գազմավորվին, երբ որ ծնության բաժինը գուկա ծնանելու ժամը կհասնի, այդ չգազմավորված երեխան մանուկը գծնի թերի, թերաջ, abnormal։ Ուրեմն գնշանակե, այդ 9 ամիսները անրաժեշտություն են գազմավորման համար։ Բայց այնտեղ գանկչարն էր գազմավորումը։ 9 ամիսները լրացան, մորս արգանտեն դուրս եկա, բայց դակավին գազմավորման ընթացքը կշարունակվի։ Այս անգամ երկրավոր այս յանքը գա, որ պետք է գազմավորվին, պետք է աճին, պետք է մեծնան, սակայն ի՞նչ ձևով, ոչ թե միայն ֆիզիկապես, ոչ թե միայն մտքով, այլ նաև հոգիով։ Եվ այս անգամ այս ժամանակահատվածը երկրավոր ցանկը կդառնա գազմավորման շրջան։ Եթե չկարողացա,
Ինչպես որ մորս արքանդեն Թուրսկալը եւ այս անգամ մեր եկեղեցական հայրեր այնքան գեղեցիկ կպատկերացնեն թաղման գարկը, քերեսմանի գարկը եւ շարական մնե որ երկրի մուտքին, երբ որ թակաղը գուղվի, թեպի փոսը ինչ կսե։ Եվ ահա ես մերցեցա, մոդեցա ուր երկրի արքանդը, մորս արքանդեն ելա երկրին արքանդը մտնելու համար։ Եթե մորս արքանդը զիս կազմավորման համար էր, հիմա այս երկրի արքանդը զիս կազմավորման համար պատրաստեց երտալու եւ ժառանգելու համար հավիտենական կյանքը։ Այլապես ինչպես որ մորս արքանդի մեջ չկազմավորվեցա, դուրսը չեմ գնար ես ապրի պետք եղած ձևով, նույնպես ասիները երբեք չզարմանանք, երբ որ պետք եղած ձևով չենք կազմավորվի այս երկրավոր կյանքի մեջ, չսպասենք, որ մենք հավիտենական կյանքը պիտի ժառանգենք։ Այս է նախապայմանը։ Երբեք չփորձենք երրորդ, չորրորդ այսպես ասած միջոցներ օգտագործել այս ծևնագլը, այդ ծևնագլը ընդհակառակը։ Եթե ֆիզիկական մարմնի համար անհրաժեշտություն է գազմավորումը, հոգևոր կյանքին համար անհրաժեշտություն է այդ գազմավորումը։ Եվ եթե վարասվաշունչ մադյանը այս սերդողություններ կոչված մեզ պետք է որ գազմավորե, եթե մեզ չի գազմավորեր, իզուր դե ժամանակ կանցնենք, իզուր դե ժամանակ կանցնենք։ Եվ եթե ապար այս բոլորը ինչու գուզեմ փոխանցել, ինչպես որ Պողոս Արաքյալի խոսքերն են, նույն բանի մասին խոսիլը մի գուցե գնա ցանցույթ պատճառեն, բայց վերջ վերջո մեկ բան հստակեցնեմ, որ ինչպես Պողոս, յետագային քանիք բոլորը հաշիվ ունեին տալիք յուրականչուր իբրև ծառա Աստծո աշտի մեջ, ինչ ըրիր այն շնորհները, որ ես քեզի տվի։ Այդ շնորհները գամ օգտագործեցիր բդուղ բերելու համար, եւ գամ այդ շնորհները դարձուցիր այնպես մը, որ թառնան ամուլ, եւ ամուլ կնշանակե առանց բդուղի։ Բայց դերը երբեք նշանակեց մեզ մեր յուրաքանչյուրը դերի մեջ, նշանակեց նպատակով մը, որպեսի յուրաքանչյուրը իր բդուղը դա։ Ես զարմանալի չէ, ոչ ապատահական է, որ Քրիստոս այս արագը պատմեց աշակերտներում։ Երեք ծառաներուն արագը։ Մեկուն դալով 5, ուրիշի մը դալով 2, երրորդի մը դալով 1։ Եվ վերադարձին հաշիվ բանջեց։ Ինչ ըրիր այն դաղանդը, որ ես քեզի տվի։ 5 շահով, 5 արդողոսան 5 շայցա, 2-ն 2 շայցա, 1-ը հողինդակ կաղեցի։ Ամուր։ Մնաց անբդուղ։ Եվ երբեք չսենք, մենք չենք գնար բդուղ տալ։ Եթե չենք գնար բդուղ տալ, ավասիկ այսօրվան հատվածը պիտի սորվեցնե մեզի, ինչպես կգնանք բդուղ տալ։ Այսօրվան հատվածը ինչ կա նոր մեջ։ Ռաքելի ամրությունը, Ռաքելի ամրությունը մեզի ինչ պիտի սորվեցնե, ինչպես կգնանք մենք բդուղ տալ։ Եվ որ հատվածին կվերաթարնանք, մեզի պիտի սորվեցնե, ինչպես կարելի է բդուղ տալ։ Եվ մեր այսօրվան հատվածը 29-րդ գլուխն է ծննդոց գիրքին, 29-րդ գլուխի 31-րդ համարն է։ Եվ ցերդերդիկներու մեջ եթեվը որթանակ, պիտի տեսնեք, որ նախատասություններ կան, որոնց է որ պիտի անդրադառնանք, եւ անոնք որ գնշանակի ամբողջ հատվածներ են քաղված են, քաղված են ոչ թե առանցին տեսնելու այդ նախատասությունները, այլ ընդհանուր շրջակիցի մեջ տեսնելու այդ նախատասությունները, եւ այդ նախատասությունները օգտագործելու իբրե փանալի նախատասություն, որ մեզի գոգնե հասկանալու ամբողջ հատվածը։ Եթե գիշեք բզդիկ վերակառուցելու համար, Հակոբը գնաց Լապանին, Լապանին կովը ծառայեց, Լապանը իրեն ասա, լավ չէ որ դուն այսպես ծրի ծառայես, քո այս ծառայությանը թամար պետք է որ քեզ հադուցանեն, ինչ կուզես որ հադուցանեն։ Հակոբը երբեք նյութական հարստության մասին չմտածեց, այլ ասավ, գիտես ինչ, ես սիրեցի քո Ռաքել աղջիկը, եւ 7 տարի որ պիտի ծառայեմ, այդ 7-րդ տարվա ավարտին կուզեմ որ այդ Ռաքելը ինձ համար գնության տաս։ Եվ հանկարծ Լապանը ելավ եւ ասավ, գիտեք ինչ, լավ չէ որ Լիան, որ Անդրանիկ աղջիկն է, մեծ աղջիկն է, ճիշտ չէ մեր սովորության համաձայնման փոքրը երտա եւ մեծը դակավին դունը մնա։ Եվ այդ վիճակի մեջ է որ ծառայությունեն հետո փոխանակ Ռաքելը դալու Լիան դրվեցավ։ Եղ Հակոբ իրեն ասա, ինչու ուրիր այս բոլորը ինձ։ Ես քեզ ինչ ուրի որ այս բոլորը դնիր։ Ես քեզ համար պայմանավորվեցա Ռաքելին եւ ինչու տուն Լիան։ Եվ անցա շատում մենք փորձեցինք տեսնել որ այդ բոլորի մեջ ինչ կա։ Ինչ կհետապնդվեր, եթե ոչ Հակոբին սորվեցնելու, կու այդ ամբողջ արարքները որ գդարեցիր անցյալին, հիմա ավազիկ ժամանակն է։ Ինչին սրբակրության,
ոչ թե վրեժքն Թուրքիան, որտեղ հաջող, երբ որ բաներ կբադահին մեզի մեր առօրյա կյանքի մեջ, այնպես մը կգարցենք, որ Աստված գազեք վրեժքնդիր է մեզի հետ։ Մենք ոչ թե այսպես ըրինք, ուրեմն մեր թեմ ինչ որ էլա, գազեք մեկը մեզ հետ վրեժքն Թուրքիան մեջ է ընդհակառակ ինչ որ մեզի կբադահին, այդ բոլորի մեջ կա նվադակն մեզ սրբ փակրելու, մեզ պատրաստելու, մեզ դաշելու, գոգելու եւ ըստ այնը Երտալու այլ խոսքով գազմավորման այդ վիճակներն են, որ մենք կարենանք ժառանգել այս հավիտենական կյանք կոչվածը, որովհետև հավիտենական կյանք կոչվել չի նշանակեցնում այսպես, բարահական երտանք եւ ժառանգենք, այնպես ինչպես որ ծնունդ կոչվածը այր եւ գին եթե կգենացին, ամիջավես երեխան դուրս գալով չէ որ գաբրի իր այս կյանքը, 9 ամիսներու դեպոգություն մը գա որ պետք է գազմավորվի այդ երեխան, բարահական գազմավորման մասին չէ խոսքը։ Նույնպես այլ եթե բարի փոր առօրյա կյանքից մեջ երևույթներ թեփքեր կան եւ գվադային, բամ հարց ընելու, հարցում հարցնելու եւ ասելու համար թե ինչու են արդյոք այս բոլորը։ Եվ այս ինչու-ին պատասխանը կստանանք սիրելիներ։ Գիտեք երբ, երբ որ անգերզությամբ կհարցնենք Աստուծո։ Գիտեք երբ, երբ որ խոնարհությամբ կհարցնենք Աստուծո։ Այնպես ինչպես որ էր բարական աշակերտներուն Քրիստոս բացատրություններ գտար երկնքի արքայության մասին։ Քրիստոս գոհսեն Աստծո արքայությունը, Աստծո թակավորությունը ինչ բանի կնմանի։ Ինչ բանի կնմանի։ Սերմացանին, ինչ կար դժվարանոր մեջ։ Բայց աշակերտները երբ որ դուն կվերադառնային գահարցնեին, մեզի բացատրեց սերմացանին արագը։ Որոններու արագը։ Մեզի բացատրեց որոններու արագը։ Ինչ կար դժվար այդ բոլորի մեջ։ Բայց Քրիստոս կբացատրեր։ Ինչու՞։ Աշակերտները որովհետև անկեղծությամբ կմոտենային։ Աշակերտները որովհետև խոնարհությամբ կմոտենային։ Աշակերտները որովհետև սորվելու դրամատուրգիայով կմոտենային։ Բայց աշակերտներուն թիմած կային նաև մեկ այլ ուրիշ խմբակը, որոնք ծանոթ էին որպես փարիսեցիներ, մաքսավորներ, օրենքի ուսուցիչներ, սատուգեցիներ, որոնք իրենք եւս հատուկ դրամատուրգիա ունեին կմոտենային Քրիստոսի։ Իրենք եւս հատուկ մեթոդ ունեին կմոտենային Քրիստոսի։ Իրենք եւս հարցումներ ունեին։ Բայց արդարանի չեփոմեզի կներգայացնե։ Գներգայացնե այնպես մը, որ երբ որ օրենքի ուսուցիչներն ու փարիսեցիները հարցում դարձնեին, Քրիստոս չէր պատասխաններ։ Եվ կամ եթե եպեք պիտի պատասխաներ, նախին հարցում դարձներ։ Եթե ինձի պատասխանեցիք այս հարցումին, ես ցեզ կպատասխանեմ։ Իսկ գարն ու դեղերու մեջ անպատասխան գծկեր եւ գհերանար այդ բոլորին, որ սա կնշանակի ինչու՞, անոնցալ հարցում ունեին, անոնցալ հարցումը պետք է պատասխանվի, բայց ինչու՞ չէր պատասխանել, որովհետև անոնց ունեցած նկարակիրը դարբեր էր աշակերտներ ունեցած նկարակիրը։ Ինչ էր անոնց նկարակիրը։ Գեղձավորություն, հպարտություն։ Թե իրենք ամեն ինչը գիտեն արդեն, թե իրենք արդեն հոն են ուր որ պետք է լան, բայց Քրիստոս կսե՝ վայ ձեզի գեղձավորներ, իջերու ծնունդ, վայ ձեզի։ Եվ սա է նշանակը, որ եթե երբեք Հակոբ ուզեր հասկանալ այդ բոլորը, դեր ինքը պատրաստ էր բացատրելու, թե ինչու կբադային այդ բոլորը, ինչու լավանը քեզ խապեց Հակոբ, որովհետև անցյալի նաև դու խապեցիր։ Եվ հիմա հավասիկ դաստիարակության արիթմն է, անդրադառնալու, վերակնութեն է անցնելու իր անձ, իր ամբողջ էությունը, եւ ըստ այն կազմավորվելու, պատրաստվելու, երթալու եւ ժառանգելու համար խոստացված երգիրը։ Եվ այդ բոլորեն հետո 29-րդ գլխու վերջին բաժինը, որ 31-րդ համարենք սկսի, կսկսի այսպես. «Երբ Տերը դեսավ Լիային, որ Ադելի դարձավ, քան Ռաքելը, որովհետև Հակոբը Ռաքելը ավելի սիրեց, քան Լիան, այլ խոսքով Լիան դարձավ Ադելի, Ռաքելը դարձավ Սիրելի, անոր համարագս է Տերը ինքը բացավ Լիայի արքանդը եւ առաջին իսկ արիտով ունեցավ 4 զավակներ»։ 4-ը մեկին չէ, իմիջայլոց չշփոթեք, 4 տարբեր դարբեր արիտներով, բայց առաջին իսկ արիտով այլ խոսքով Լիան է, որ ծննդաբերության զավակ դրամատրելու, զավակ տալու Հակոբին։ Եվ հետաքրական է այս նախատասության թրվածքը։ Եվ երբ որ գսե Տերը, երբ Լիայի ադելի ըլալը դեսավ, անոր արքանդը բացավ, բայց Ռաքելը ամուլ էր։ Ենք նախատասություն առաջ, երբ որ մեզի կբացատրվի, որ Հակոբը Ռաքելը ավելի սիրեց, քան Լիան, եւ այստեղ Լիային ադելի ըլլալը դնշանակե նվազ սիրված ըլլալ։ Ադելի այսօր է, որ այդ ադել փարը կամ փայը մեզի համար քիչ մեծ ժխտական գտվի, մեզի համար քիչ մեծ փածասական գտվի, բայց ադելի ըլլալ, ադել դնշանակե նաեւ նվազ սիրել։ Ոչ այնքան որ կան գսիրե Ռաքելը,
այդ շարավին նվազ, այնպես ինչպես այս բացատրություն մենք կկաղենք, նույն ինքն Հիսուս Քրիստոսի խոսքեր են, երբ որ Հիսուս կսե, ով որ գուզե ինձի աշակերտ լինել, պետք է որ իր հայրն ու մայրը ադե եւ ինձի հետեւի։ Եվ հիմա մենք սկսենք հարցնել, ինչպես կնարլա որ ես հայրս մայրս ադեմ, որպեսզի Քրիստոսի աշակերտ լինեմ։ Եվ ճիշտ հոս են նրբությունը, նույն այս Հիսուս Քրիստոսն է, որ իր աշակերտներուն եւ շրջապատին պիտի սե, ըսված է եւ կրված է, բադվեք ու հայրդ ու մայրդ, ինչպես բադվեմ մյուսկոմե ադեմ։ Եվ Ադոնը մարգնշագի ադելը ոչ թե շղթական բացասական իմաստով, այլ ադել գնշագի նվազ սիրել։ Եվ դեսեք Աստծո միջամտությունը եւ Աստծո քորձը, եթե մեկը ադելի էր, այսինքն նվազ սիրելի էր, մյուսը սիրելի էր, դեսեք այնպիսի վիճակներ կստեղծվին այս երկուքի մեջ, որպես նաև հավասարակշռվի գացությունը։ Այսինքն, եթե երբեք լիան ադելի ըլլար, բայց Ռաքելը սիրելի եւ ծննդապերող ըլլար, ինչպիսի գացությունը պիտի ստեղծվեր։ Դեսեք Աստծո միջամտությունը այնպիսին է, որ գուզե նաև հավասարակշռել գացությունը, հավասարակշռել նաև իր հետ ունենալով հերանգարմը, եւ այդ հերանգարը ամոր մեջ կտեսնեին նաև հոգեոր բաժինը այս հատվածին։ Ադորամ արևոր քիչ աճը սվեցավ, եթե հոգեոր բաժինը պիտի չտեսնենք այս հատվածներում մեջ, հոգեոր իմաստը պիտի չտեսնենք այս հատվածներում մեջ, դարօրինակ կթվի քիչ այս հատվածները, անընդունելի կթվին այս հատվածները, ինչու՞ չէ նաև հաջող մեզ մեր մեջ կարտնցնեն բորդքումը, ընդվզումը, ասելու համար թե այս ինչ տեսակ գործունեություն է, այս ինչ տեսակ գործելակերպ է, Աստված որքանով արդար է իր այս ստրածներում մեջ, եւ ինչպես կարելի է արդարացնել այս բոլորը, եւ Ադոր համար է որ տեսեք այս բոլորը եւ այս բոլորի իմաստը եւ նշանակությունը, մենք չփորձենք տեսնել նոր գտագարանյան լույսին տակ հոգեոր իմաստով, այն արդեն դժվար թե ընդունելի լինի։ Եվ Ադոր համար տեսեք, եթե երկնային ժշմարդություններում ասին գուզենք իմանալ եւ գիտնալ, որտե վերջ վերջո այս բոլորը մեզ գմիդին, մեզ գարաշնորթեն երտային ճշմարտություններում։ Եվ ինչ ձևով երտային ճշմարտություններում։ Ըսելու համար թե Եվադիկա անսաշապտում մենք փորձեցինք տեսնել, եթե Լիան եւ Ռաքելը գ խորհրդանշեն, ինչը երկու ժողովուրդները, Իսրայել եւ հետանոս աշխարը, որը կնշանակի եթե երբեք Իսրայելը դվավ սերունդ, բայց ակավին հետանոս աշխարը մնաց ամուլ, չգրցավ ծնանիլ, հանգած այս հետանոս աշխարն է, որ նաև պիտի դառնար ինչ ծննդապերող։ Երբ էր այդ ծննդապերության բահը, երբ էր այդ աշխարհ դալու այդ վիճակը, Պենտեկոստեի օրը, երբ որ Սուրբ Հոգին իջավս է Բեռնադան մեջ, Պետրոս Արաքյալը քարոզեց, եւ Պետրոս Արաքյալի քարոզությամբ ըստ գործ Արաքելոց կրկին 3000 հոգիներ թարցի եկան, որ գնշանակե ինչ ամուլ գարձված արքանդը հանգարց հացվեցավ եւ սկսավ դալ բդու։ Որտե վերջի վերջ այս ամլության հետ կապված վիճակը ամուլ էր, իր մեջ նաեւ ունի ճշմարտությունը, որ կվերաբերի մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ ադիկա մենք կգանք նոր գտագարանյան եջերեն։ Քրիստոս մեզի կպատմե տզենու արագը, տզենի մգար, որ բդուղ չեր դար։ Եվ դանդերը սա բարդիզվանին գդրե այդ ձարը գրագը տապե։ Հսա վնաշունի, բահենք։ Երեք տարի գսե խնամեց։ Եվ երրորդ տարին երբ որ բդուղ չդա, գրագը նդե։ Եվ այդ մարդիզվանը գտարնավ Հիսուս Քրիստոսը։ Երեք տարիներ եկավ, հերգեց, փորպրեց, որպես Իսրայելի ժողովուրդը բդուղ տա։ Բայց բդուղ չդպավ։ Այո, եղան բաժինը, որոնք հավատացին, բայց իբրև ընդհանուր այդ վիճակի մեջ բդուղ չդվին։ Որ սա գնշայ դերը, երբ որ մեզ մեր յուրաքանչյուրը կանչած է սիրելիներ, կանչած է, որպեսի բդուղ տանք։ Եթե չունինք բդուղ տալիք, Հովանես Մգրդիչ իր կարոզության մեջ պիտի սե, գացինը զարերու արմատներուն դրված է, ով որ բդուղ չի դար, կգդրվի և գրագը կծտվի։ Այսքան թաժան է Աստծո Դատաստանը։ Թաժան չէ, արդար է։ Մենք հաճախ հոդեվ գշփոթենք սիրեներ թաժանության եւ արդարության հետ մեկտեղ։ Աստված ինքը թաժան չէ, Աստված ինքը արդար դատավոր է։ Եվ իբրև այդպիսին շնորհներ տված է։ Այդ շնորհները ես ինչ ըրի։ Գամ օգտագործեցի, գամ հողին տակ թաղեցի։
Եվ հիմա երբ որ հաշիվ պիտի պահանջվի, ինչու ամիջավ ես այնպես մնեմ, որ ինչու ինձ մի հաշիվ կպահանջես։ Հավա ինչ ունեմ, ինչ կուզես որ ունեմ։ Եվ ավսիկ այս վիճակի մեջ է, երբ որ լիանգը սկսի զավակներ ունենալու, եւ Ռաքելը կսկսի տակավիներ այդ ամլության մեջ մնալու, լիայի մեջ կարթնա հոգեբանությունը, եւ առաջին իսկ զավակը որ կունենա, որուն անունը կգոչե Ռուբեն, դեսեք ինչ կսե։ Եվ հիմա դերը դեսավ ին դարաբանքս, լիայի դարաբանքը ինչն էր։ Ադելի ըլլալը, նվազ սիրված ըլլալը։ Եվ ասիկա իրեն համար դարաբանքը։ Այդպես է, չէ՞։ Երբ որ հանգարց ես երկու հոգիներ կսիրեմ, բայց մեկը շատ ավելի կսիրեմ, մյուսի մեջ արդեն ինչն է որ կարտնա։ Գրագը, նախանցի եւ ադելության գրագը, դարաբանքը։ Եվ ես դերը դեսավ ին դարաբանքս, եւ արքանտը սպացավ, որպեսի զավակ ունենամ։ Եվ այդ զավակը ինչ պիտի պատճառի։ Եվ ասիկ այսքե հետո այրս ամուսինս պիտի սիրեզիս։ Դեսեք ինչ հոգեբանություն կբացվի լիայի մտքի մեջ, հոգին մեջ։ Երկրորդ զավակը կունենա եւ անոր անունը կդնե Շմավոն, որ նաեւ եբրայերեն ծևով կամ արաբերեն ծևով Սմաան, որ գնշալ լսել, լսելի եղավ իմ դարավանքս, ասված լսեց։ Երրորդը կունենա Ղևին, չորրորդը կունենա Հութան, եւ արքանդը կկոչվի։ Ինչու՞։ Որպես այս անգամ ճլլատ է լիան իր մեջ արտնա այս անգամ հոգևոր հպարտությունը։ Եվ ադգա հատուկ է նաև մարդ արարացին։ Ինձի դրված շնորհքը ավելին է սկսավ ծաղգին, ավելին է սկսավ բդուղ դալ, եւ հանգարց կսկսիմ համեմատություն մտել։ Եվ այդ համեմատությունները դեսեք մարդս ուր գարա շնորհեն, թե գուզ եթե երբեք հոգևոր կյանքի մեջ ենք։ Եվ ադոր ամարալ ամիջավես արքանդը կկոցվի, եւ այդ վիճակի մեջ է որ 30-րդ գլուխը, երբ որ կբացվի, կբացվի այս անգամ Ռաքելի բորդումովը, որը վերջիվերջո Ռաքելալ կդեսնե, որ իր քույրը 4 զավակներ շնորեց, 4 զավակներ տվավ Ագոբին, եւ ինքը Ագոբին ամուլ է, եւ այսպես կսե։ Ինձի զավակներ դուր, թե չէ կմեռնին։ Ինչ եմ իդի մեռնի։ Այդ նախանցի վիճակեն, այդ գացութենեն։ Մեռնին անպայման չի նշանակի ֆիզիկական մահ իմաստով։ Թեգուզ եթե երբեք կրնա նաև ֆիզիկական մահ, բայց վերջիվերջո նաև այդ վիճակը, որում մեջ նե Ռաքելը, իրեն համար նաև մահվան գարձեք վիճակ մնե, որում մեջ կապրի։ Եվ սակայն Հագոբը ինչ կպատասխանեմ։ Միթե ես է որ գսի Աստծո դեղը պիտի ելամ։ Ինչո՞ւս ես Աստծո դեղը գտնես։ Որու հարցուր։ Իրեն։ Աստծո հարցուր։ Որտե՞վ ինքն է կյանքի դվիճը։ Ինքն է արարիչը։ Ինքն է ստեղծիչը։ Եվ ավսի Ռաքելեն ինչ է որ մենք կսորվին։ Եթե մենք ամուլ ենք մեր կյանքերում մեջ, մանավանդ հոգևոր իմաստով ամուլ ենք, որու գտնենք մեր այրերուն այս բարակային։ Ոչ անպայման իրավես այրը, այն մարդոց, որպես նաև մարդիկ մեզ օգնեն, բայց վերջերջո ով է որ պիտի օգնե, որ մեր ամլությունը սկսի բդուղ տալու, եթե ոչ Աստված ինք։ Եվ որ ամլության մասին է, եւ որ բդուղի մասին է։ Հոգևոր իմաստով։ Եվ անոր համար հաջող մենք որպես մարդ արարածներ, եւ մանավանդ մենք որպես հավատացյալներ անջրգած կլանք, շվարած վիճակի մեջ կլանք, ըստ իրավունքի ես հիմա ինչ բդուղ ունիմ դալիք։ Ես փամը չեմ գնար դալ։ Ինչու՞ չես գնար դալ։ Դուն գրնաս տամ։ Քեզի դրված է որ դաս։ Երբ է որ դրվեցավ ինձի։ Մկրտության բանում։ Շնորհներ դրվեցան ինձի։ Բայց մենք որքանով կանտրատարնանք այդ շնորհներու մասին։ Մենք որքանով կանտրատարնանք, որ այնտեղ կատարված արարողությունը բարձավես դիսակատարությունը չէ սիրելիներ։ Այնտեղ կատարված արարողությունը բարձրագույն ֆոլկլորիկ երևույթը չէ։ Մեր հայ ժողովրդի կապված մշակույթային երևույթը չէ։ Այն մարդը հոգևոր ծնունդ մնե, որ գաբրի այնտեղ։ Բայց այսօր ցավոք սրտի ամեն անգամ, երբ որ այդ մկրտության խորհուրդը կկատարվի, որպես ինչ կներկայանանք մենք։ Որպես հանդիսատեսներ։ Որպես հավաքույթի եկող մարդիկ, որ ամիջապես արարողությունը ավարտի եւ երտանք այս ինչ գամատին ճաշարանը։ Միշտ այնտեղ ծնունդ է որ տեղի ունենա, եւ ամեն անգամ երբ որ ֆիզիկական ծնունդ տեղի ունենա, նախքան ֆիզիկական այդ ծնունդը ինչ տեղի ունենար։
հարցնենք իգական սերին, ծավ և դարավանք, երգունք, որպեսի նոր գյանքը ծնի, նույն մեզ այլ եվոր մգրդության խորուրդը տեղի ունենա, հոգևոր ծնունդ տեղի ունենա, նախկան այդ ծնունդը նաև ինչ տեղի ունենա, ծավ ու դարավանք, ինչի ծավ ու դարավանք, այս աշխարեն հրաժարելու և երթալու աստուծո, և ադիկա գրնա ծավ պատճարե, որդև վարժ էինք այս գյանքին, հիմա ինչպես ծերպազատվինք այս բոլորեն, երթալու և աստծո ժողովրդին մաս կազմելու, բայց այսօր այդպես ինչ է ցավոք սրել, և ասիկ այս վիճակի մեջն է, որ Հակոբը գսե, ինչու՞ս իս աստծո դեմ գտնես, թիմե երեն, որդև ինքն է արարիչը, ստեղծիչը, գյանքի դվիճը, գյանքի աղբյուրը, և այդ թելադրության հիման վրա է, որ Ռաքել ինքը իր աղոտքը կբարձրացնե, և այս ամբողջ երկարաբադում այս հատվածի ավարտին, գսե Տերը հիշեց Ռաքելը, լսեց անոր աղոտքը և բացավ անոր արկանդը, հիշեց, գնեշ այս ժամանակ մգա, որ Տերը պիտի գործե, որտև հաճախ մենք մեր սպասումը և մեր ակնկալությունը հիմա է, Տերը ինչու հիմա չի գործեր, պետք է հիմա գործե, Տերը ինչու հիմա չի միջամտե, պետք է հիմա միջամտե, բայց Պողոս Առաքյալը գսե, և հարմար ժամանակին Աստված ինքը իր միածինը հրգեց, որպեսի գույսը մտցնի Դավիթի սերունդին իբրե մարդ և իր այդ Աստվածային բնությամբ, հարմար ժամանակին, այն ժամանակը, որ հատուկ է Աստուծո, և ոչ թե այն ժամանակը, որ հատուկ է մեզի, և ոչ թե այն ժամանակը, որ մենք կպատրաստենինք, մենք ուզենք, որ այդ բոլորը կատարվին, և այդօր ամառ վերջի վերջո այս բոլորի մեջ ինչ է, որ պետք է փորձենք տեսնել, եթե ոչ Աստուծո կամքը, և ինչ է Աստուծո կամքը, Աստուծո կամքը սիրելներ, բարձրապես մեր առօրյա կյանքի հաջողության, առողջության, չգիտեմ այս ինչի կամ այդ ինչի վերաբերող չէ, Աստուծո կամքը մեր ոգիներու պրկությունն է, ամեն բան է առաջ, և այդօր ամառ երբ որ Քրիստոս կսե գաղութեք, նախ խնդրեցեք Աստծո կամքը, այսօր մենք գաղութենք, գաղութենք մեր առողջության համար, չաղութենք, չաղութենք, այսօր մենք գաղութենք մեր բժշկության համար, չաղութենք, չաղութենք, այսօր մենք գաղութենք մեր գործերու հաջողության համար, ուրեմն չաղութենք, չաղութենք, որտե վերջի վերջո այդ աղոթելը կնշանակե նաև գաղվածություն մգա մեր և Աստծո միջև, այդ աղոթելը նաև կնշանակե գաղյալ վիճակ մգա, գաղվածություն մգա, մտերմություն մգա մեր և Աստծո միջև, բայց այդ բոլորեն առաջ Քրիստոս կսե, նախ խնդրեցեք, փնտրեցեք Աստծո կամքը, և ի՞նչն է Աստծո կամքը, մեր հոգիներու պրկությունը, որտե եթե մենք միայն հարցուցինք և հայցեցինք, խնդրեցինք Աստծուց մեջ, գործի աջողություն, և Տերը տվավ գործի աջողություն, մենք խնդրեցինք բժշկություն, առողջություն, Տերը տվավ, բայց հանկարծ մեր կյանքի ավարտին մեր հոգիները գործված են, ինչ էր օգտակարություն այդ գործի աջողության, ինչ էր օգտակարություն այդ առողջության, ինչ էր օգտակարություն այդ աջողության, զերո, և որ իմ հոգիս է, որ գործված է, և այդ օրը մարդ Քրիստոս կսե, հոգի առավել է կանզ մարմին, ոչ թե կսե մարմինը կարևոր չէ, հոգին առավել է կարևոր կան մարմինը, և այդ օրը համար այս մարմինը կտարնա բարձրապես ինչ, այն դաջարը, որում մեջ կպնագի երրորդությունը, և ավեսիկ այս միջոցին է, և որ Ռաքելը կթիմե բորդկումով նախանցով լեցված, որ ինձի համար անպայման զավակ մտուր, դեթե կմեռնի, և ամիջավես է, որ Հակոբը գսե, ինչ է, որ սիս Աստծո դերը գտնես, այլ իրեն արծուր, և այդ միջոցին է, որ Ռաքել, այնպես ինչպես Սարա, իր աղախինն է, որ կդրամատրե Հակոբին, ինչպես Աբրահամի բարակային, որ զավակ մգուզեին, զավակ մգուզեին, ոչ թե դագավին զավակ մգուզեին, այլ նաև Աստված ինքը խոստացած է, որ սերունդ մի դար Աբրահամին, և իրենք այնպես մգկարծեին, թե մի գուցե հակարեն է, որ պետք է լայդ զավակ կոչվածը, և սական Աստծո խոստումը կմնար խոստում, կու երանքետ է, որ պիտի ելե այդ զավակը, կեզմե է, որ պիտի ծնի այդ զավակը, և հետեպար այստեղ եվս Ռաքելի ինքը կարծեք,
Gam patmutyunə kider, gam lsaz er at yerevutneru tetkeru masin, inchu che nae oktakortsa im aghakhinəs yev angi naev zavak munetsir. Yev aghakhinə naev kunena yergu zavak. Bas eta kragana yevor mer hayreru krutyunere gartak, piti desnek vor aynde naev vorosh patsadrutyun mdrvats ais aghakhinere znats zavaknere. Եվ աղախիները ծնած զավակները հետևյալներն են, որ գուկան մաս կազմելու ինչ բանի, եթե ոչ ժառանգության։ Ժառանգորդները ընդհանրապես ովքեր կլան, անոնք, որոնք բնական ծնունդեն են։ Իսկ անոնք, որոնք այսպես ասած խորթ են, այսպես ասած աղախիներ ծնած են, անոնք ժառանգորդներ չէին կդառնալ, ինչպես որ էր բարական Իսահակ եւ Իշմայելին։ Իսահակը ինքը դարձավ իսկական ժառանգորդը, եւ ոչ թե Իշմայելը։ Այստեղ բարակային նաեւ երբ որ աղախինները օգտագործվին եւ սակայն արդոնությամբ գիներուն եւ ոչ հագոտն է որ գառնե սկուշելանք այս նրբության նաեւ որ գնշակի այնտեղ այդ աղախինեն ծնածները իրենք եւս պիտի դառնային ժառանգորդները որ գնշակի եթե եկ այս անգամ այս նույն հատվածը դիտենք հոգեոր իմաստով պիտի տեսնենք անոնք որոնք աղախինեն ծնածներն են ովքեր են աղախինեն ծնածները եթե ոչ հեթանոս աշխարհը որ իրենք եւս պիտի կային մաս կազմելու Աստծո արքայության մեջ։ Այսինքն Աստծո արքայությունը միայն անոնցը չէ, եւ անոնցը չէր, որոնք կգարցեին թե ընդրյալեն, այլ նաեւ Աստծո արքայությունը պատրաստված էր բոլոր անոնց, որոնք պիտի կային մաս կազմելու այդ ժառանգության, թեգուս եթե երբեք աղախինե ծնածներն են։ Եվ ավասիկ աղախինեն երկու մեգայլ ուրիշ զավակներ, հետո դարձյալ լիայի արքանդը կբացվի մեգայլ ուրիշ երկու զավակներ, Լիան ինքը իր աղախին ու գուտա, որպես այդ աղախինեն ալ երկու զավակներ, եւ հիմա դեսեք, այս ինչ կացություն է, այս ինչ վիճակ է, արդյոք որքանով ընդունելի է այս վիճակը, արդյոք որքանով կարելի է արդարացնել այս վիճակը, եւ ինչպես կարելի է ասված ներկործի այս բոլոր լաբուրինտոսի մեջ, Լիայեն 400 աղախինեն երկու հատ, մյուս աղախինեն երկու հատ, եւ վերջապես հատվածը գավարդի եւ ասված հիշեց Ռաքելը եւ լսեց անոր աղոտկը Ինչու ասված միջանգյալ չհիշեց Ռաքելը եւ միջանգյալ չբացավ անոր արքանդը Բայց նախքան աղախինները թող որ Ռաքելը իր դեր ունենա Լիան ունեցավ իր զավակները երկու աղախինները ունեցան իրենց զավակները եւ ավարդին մնաց Ռաքելը Եվ այդ ավարդը Ռաքելը որ գխորտանշե եկեղեցին ավարդին է որ ադամ ոչ հանկարծանները անցան եւ հասավ եկեղեցի ոչ ժամանակահատված եւ այդ ամուլ գարձված եկեղեցին սկսավ ծնունդ տալու եւ այդ վիճակի մեջ է որ ավասիկ դերը քիդե ժամանակահատվածը երբ լսելու Երբ հիշելու եւ ստայն եմ միջամը դերում։ Ինչպես որ էր մենք կգարտանք բարական Ելից գրքին։ Եվ ասված կսե հիշեց այն խոստումը, որ դրված էր կամ դված էր Աբրահամին, Իսահակին, Հակոբին։ Եվ հիշեց այդ դված խոստումը, լսեց աղոտները, լսեց տարաբանքի իր ժողովրդին, որ Եգիպտոսի մեջ են ստրուկ, եւ կսե գանչեց Մովսեսը, որպեսզի իրենք ազատագրի։ Գիտեք երբ հիշեց 400 տարի հետո։ Քիչ մի վսկեցիր հետո 400 տարի հետո աստված հիշեց իր դված խոստումը մորցած էր չէ աստված մարդ չէ որ մորնա մենք կմորնանք մենք դակամին այսօրվա դված խոստումը բաղ կմորնա եթե նույնիսկ չենք մորնար գուզենք մորացության դալ բայց աստծո բարակային այդպեսին չէ աստված հիշեց գնշանակի հարմար ժամանակը հասա Եվ ադոր ամարալ եթե երբեք մենք անհամբեր ենք այդ ժամանակի եւ ժամկետի վերաբերյալ Աստծո մեջ խնդրենք որ նա մեզի համբերությունը դա Եվ եթե երբեք իրապես ամուլ ենք հիշենք Ռաքելը եւ հավատքով եւ վստահությամբ դիմենք իրեն խնդրենք իր մեջ որ փանա մեր արքանդը փանա մեր արքանդը որովհետեւ նաեւ Ինչն ենք։ Դանկ այդ հոգևոր բդուղները։ Բանամ իր արքանդը, որպեսզի նաև ծնին հոգևոր ծնունդները։ Այսօր գիտեք ինչպիսի մարդիկ կան, որոնք դակավին խավարի մեջ են։
Եվ ադոր համար է, որ երբ որ Թեսաղոնիկեի մեջ ապրող հավատացյալները գահարցնեն Պողոսին. Աստված երբ վերջ պիտի դա այս բոլորին։ Աստված երբ պիտի միջամտե։ Եվ երբ պիտի իր լայիր երկրորդ կալուստը։ Պողոս Առաքյալը գսե, Աստծո համբերադարությունը փրկություն համարեցեք ուրիշներոն համար։ Այսօր մենք դարաբանքի մեջ ենք, նեղության մեջ ենք, եթե ոչ անձնավես լսելով։ Այսօր ամբողջ միջին արևել կգայրի, կփրնգի և հարց կուտանք, թե գուզ մենք որպես հավատացյալներ, Աստված ինչու չի միջամտել, գլսենք ընտանիքներ, փրնի, կամ պիտի իրենց հավատք ուրանան, կամ իրենց գլուխները չարթվին, կոտրվին, և այս բոլորի մեջ կսկսին կարծել ուր է Աստված, ինչու չի միջամտել դերը, ինչու վերջ չի դար այս բոլորին։ Եվ Պողոս Առաքյալը գսե, Աստծո համբերադարությունը փրկություն սևեցեք։ Է մինչև երբ, մինչև երբ պետք է համբերե դերը։ Եթե մենք անհամբեր ենք, խնդրենք Աստծուց մեն, որ մեզ է համբերությունը դա։ Եթե մենք անքիտակ ենք, թե այս բոլորը ինչու կպատահին, խնդրենք Աստծուց մեն, որ մեզ է իմաստությունը դա։ Եվ ադոր համար, անգամ ևս կարդանք Սողոմոնի այս 9-րդ գլուխը, որում մեջ կսե, երբ հրայինները հետևեցան և կնդրեցին կդան այդ իմաստությունը, անովալ ինչ եղան, փրկություն ցեղ ցկեցին։ Եվ այդ իմաստությունը ի՞նչն է, Քրիստոսն է։ Գրեշային ունեցան Քրիստոսը, եթե չունինք Քրիստոսը, սիրելիներ, դժվար թե համբերողը լինեն։ Եթե չունինք Քրիստոսը, դժվար թե հասկանան, թե այս բոլորը ինչու կանցին գտար, ինչու կպատային այս բոլորը։ Որտե մեր մարդկային միտքը կարողությունը դժվար թե ըմբռնի այս բոլորին իմաստը։ Միայն Աստվածային իմաստությունը կգտնա մեզի տալ այդ կարողությունը, որպես մենք կարենանք ոչ թե միայն հասկանալ, օ՜, այս է եղել իմաստը, այլ կարենանք նաև համբերել, մինչև որ ավարտին հասնի։ Եվ Քրիստոս այդ է, որ գսե Մատթյոս ավետարանիչի մեջ, ով որ մինչև վերջ համբերե, ան է, որ պիտի փրկվի։ Ուրեմն փրկությունը գաղյալ է, Քրիստոսը է, ճիշտ է, բայց նաև ունենալու համբերություն։ Եթե չունինք, թիմենք, չունինք իմաստությունը, թիմենք իրեն, և ինքը պատրաստ է դառնալ, բայց թիմենք հետևյալ անգերզությամբ, խոնարհությամբ, սորվելու տրամադրությամբ, հեզությամբ, և դերը ինքը պատրաստ է մեզ սորվեցնել։ Աղոթենք։ Ով Երկնավոր Հայր, դուր մեզ է համբերությունը, իմաստությունը, խոնարհության ոգին, որպեսզի կարենանք այս դժվարին պայմաններում մեջ հասկանալ քո կամքդ, ընդբռնել քո պատգամներդ, և ըստ այնմ մեր հավատքի կյանքը շարունակել։ Դուր մեզ իմաստությունը, դուր մեզ շնորհքը, որպեսզի կարենանք մեր հավատքի ընթացքը իրավարդին հասցնել։ Եվ ինչպես տուն սորվեցուցիր քո աշակերտներուդ, և այսօր էլ կսորվեցնես մեզ մեր յուրաքանչյուրին, ասելու համար թե աղոթեցեք, անցանցրույթ աղոթեցեք, որպես այս օրերը շուտ լմնան։ Աղոթեցեք, որպես նաև պահեք ձեր հավատքը, ամուր կացեք, մի կայտաղիք։ Եմ մեզ բահե, ով Երկնավոր Հայր, քո աչիտ բահբանությամբը, բահբան ամենայնի Քրիստոս, աչ Բողովանի լիցի գերամեր, իդվե եվի հիշերի ինստիրի տան, իկնարի ճանավար, ինչել եվի արդներ զիմի էր պեկս ասնեսում, և որ միակ վարորածոց, իմ մեզ բազմամեղացս, ամեն։